Շարժական գույքի հետ կատարվող գործարքներից ծագող իրավունքները ենթակայում պետական գրանցման օրենսդրությամբ նախատեսված դեպքերում։ Համաձայն ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի, տրանսպորտային միջոցների սեփականության, գրավի և լիզինգի պայմաններով վարձակալության իրավունքները ենթակայում պետական գրանցման։ Տրանսպորտային միջոցի հետ կատարվող գործարքներից ծագող սեփականության իրավունքը ենթակայ է ճանապարհային ոստիկանությունում պետական գրանցման կողմերի գործարքը ստորագրելու օրվանից սկսած 15-օրյա ժամկետում։ Տրանսպորտային միջոցի սեփականության իրավունքի պետական գրանցման համար ճանապարհային ոստիկանության իրավասու ստորաբաժանում պետք է ներկայանան ձեռք բերողը կամ նրան ներկայացուցիչը և օտարողը կամ նրան ներկայացուցիչը, եթե գործարքը կնքված է հասարակ գրավոր ձևով։ Մինչդեռ միայն ձեռք բերողը կամ նրան ներկայացուցիչը, եթե նա ներկայացնում է նոտարի կողմից վավերացրած օտարման պայմանագիրը։ Պետական գրանցման ենթակա տրանսպորտային միջոցների տեսակների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Գործարքներից ծագող իրավունքների պետական գրանցման պահանջը չպահպանելը հանգեցնում է դրա անվավերության։ Նման գործարքը առ ոչինչ չէ։